Քարոզչության արգելքը եւ վստահված անձի չեզոքությունը քվեարկության օրը տեղամասային կենտրոնում։ Ոչ ոք իրավունք չունի քվեարկության նախորդ օրը եւ քվեարկության օրը տեղամասային կենտրոնում իրականացնելու նախընտրական քարոզչություն կամ որևէ կերպ ուղղորդելու ընտրողներին։ Եթե վստահված անձը քվեարկության սենյակում իրականացնում է քարոզչություն կամ իր այլ գործողություններով էապես խաթարում է հանձնաժողովի բնականոն աշխատանքը կամ քվեարկության բնականոն ընթացքը, հանձնաժողովը կարող է վստահված անձին տեղամասային կենտրոնից հեռացնելու որոշում ընդունել տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների ընդհանուր թվի ձայների առնվազն 2/3-ով։ Տեղամասից դուրս հրավիրելու դեպքում հանձնաժողովի գրանցամատյանում պարտադիր կատարվում է համապատասխան գրառում՝ նշելով հեռացման պատճառները։ Քվեարկության եւ դրան նախորդող օրը քարոզչություն կատարելը առաջացնում է վարչական պատասխանատվություն։ Տուգանքի նշանակում նվազագույն աշխատավարձի 400-ապատիկից մինչև 600-ապատիկի չափով։